Եթե ինչ-որ հրաշքով այս իշխանությունը մնա, ապա Հայաստանի տնտեսությունը հայտնվելու է խորը ճգնաժամի մեջ։ Հավատացեք ինձ, ես գիտեմ ինչ եմ ասում։ Եւ հանուն ինչի այս ամենը։ Հանուն նրան, որ մեկ մարդ ուզում է անպայման պահել իր աթոռը։ Ուրեմն պետք է պոկենք, եթե աթոռը հետ ինչ-որ բան էլ պոկվի այդ կլեյի պատճառով, մեր դարդը չի դա։ Ես անկեղծ, ես չգիտեմ ինչու մեզ արհեստական սարքում են Ռուսաստանի թշնամի։ Մեզ տանում են Ուկրաինայի այդ ավերություններ բերող միայն ճանապարհը։ Մեզ դա պետք չի, ժողովուրդ ջան։ Մեզ պետք են դաշնակցային հարաբերություններ Ռուսաստանի հետ եւ շատ լավ հարաբերություններ եւ Եվրոպայի հետ եւ Միացյալ Նահանգների հետ։ Մեզ պետք է եւ, ոչ թե կամ, կամ։ Եվ դա հնարավոր է անել, եւ դա մենք անում էինք։ Ուղղակի պետք է դադարել խաղալ մեծ պետությունների հակասությունների վրա, սադրել մեծ պետությունները եւ հարվածի տակ դնել սեփական ժողովրդին։ Եթե դու մեկին սիրում ես, երբեք հարվածի տակ չես դնում։ Եթե դու սիրում ես մեր ժողովրդին, ուրեմն ռադդ քաշի եւ հարվածի տակ մի դիր մեր ժողովրդին։